Դոնատիի կարը բավականին լայն տարածում ունեցող մաշկային կիսակոսմետիկ կար է։ Այն կոչվում է կիսակոսմետիկ, քանի որ չնայած դրա կոսմետիկ էֆեկտի, միևնույն է, խախտվում է մաշկի արտաքին ծածկույթը կարի դրման ընթացքում։ Որոշ դեպքերում դոնատիի կարի դրման ժամանակ կարից ներքև կարող է առաջանալ մերյալ, այսինքն բաց տարածություն, որի պատճառով կարող է ինֆեկցիա ներթափանցել և զարգանալ հենց այդ տարածության մեջ։ Սակայն այս վտանգը բավականին փոքր է և հիմնականում կարող է հանդիպել կարի դրման առաջին 3 օրերից հետո, ինչից հետո ենթամաշկային հյուսվածքը բավականին հերմետիկ կերպով փակվում է։ Դե ինչ, անցնենք դոնատիի կարի գործնական մասին։ Այստեղ տեսնում եք մաշկային բավականին մոտ հյուսվածք և դրա վրա հիմա մենք կկատարենք դոնատիի կարը։ Դոնատիի կարի առաջին ծակոցը կատարվում է հեռակա շուրթից բավականին հեռավորության վրա, մոտավորապես կես կամ 1 սանտիմետր հեռավորության վրա։ Սա կախված է վիրաբույժի նախընտրությունից։ Կատարենք առաջին ծակոցը։ Երկրորդ ծակոցը կատարում ենք նույնպես եզրից հեռու, սակայն արդեն մեր կողմի, այսինքն մոտակա շուրթի վրա։ Ահա։ Կատարեցինք 2 հեռու ծակոցներ։ Այժմ պետք է կատարենք մոտ ծակոցներ։ Հեռու ծակոցները ներառում էին հյուսվածքի ամբողջ հաստությունը, ինչպես տեսակ։ Մոտ ծակոցները սրան հակառակ ներառում են միայն վերին շերտը։ Ահա, բավականին նուրբ կերպով և շատ մոտիկ հյուսվածքի եզրին պետք է մուտք գործենք և վերցնենք միայն մակերեսային հյուսվածք։ Ահա, նույնը անում ենք հեռակա շուրթի հետ։ Փոխում ենք ասեղնաբռնիչի դիրքը ձեռքում, այսպես, բացում ենք այն, ֆիքսում ենք ունելիով, վերցնում ենք ասեղը, ֆիքսում ենք հյուսվածքը և զգուշորեն դուրս ենք անում ասեղը, քանի որ շատ քիչ քանակությամբ հյուսվածք ենք վերցրել և կարող ենք հեշտությամբ պատրել այն։ Հեռակա ծակոցներն ապահովելու են դրված կարի ամրությունը, իսկ մոտակա ծակոցներն ապահովելու են դրա կոսմետիկությունը։ Հիմա կդնենք հանգույցները և կտեսնենք, թե ինչպես է կոսմետիկ էֆեկտը երևում։ Մենք առաջին հանգույցը ձգում ենք այնքան, որպեսզի հյուսվածքները ուղղակի մոտենան իրար։ Շատ չենք ձգում։ Ահա։ Դնում ենք մեր երկրորդ հանգույցը։ Դնում ենք երրորդ հանգույցը։ Եվ չորրորդ հանգույցը։ Ինչպես տեսնում եք, կարը բավականին ամուր է և հյուսվածքի եզրերը համադրվել են գրեթե իդեալական։ Եթե չլինեին ահա այս վերնամաշկի ծակոցները, կարը կլիներ ամբողջովին կոսմետիկ։